ԱՄՆ նախագահն իր ուղերձով շահեց հայ հասարակության համակրանքը, որը Ռուսաստանն անտեսել չէր կարող, ուստի Ստյոպա Սաֆարյանի վերլուծականը։ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրել է. Եվ ոչ մեկ ուշադրություն չդարձրեց այսօր Պուտին Փաշինյան հեռախոսազրույցի բովանդակության վրա, որքան էլ այնտեղ ցեղասպանության թեման չկար, քննարկվել է եռակողմ հայտարարություն կոչվածի 8-րդ կետը, մեր ռազմայգերիների վերադարձի հարցը։ ԱՄՆ նախագահն իր ուղերձով շահեց հայ հասարակության համակրանքը, որը Ռուսաստանն անտեսել ու չհաշվարկել չէր կարող, ուստի կարծես թե ռազմայգերիների վերադարձի հարցում Ալիևի վրա ճնշում կլինի, քանի Ռուսաստանը չի ցանկանում, որ այդ խնդիրն այլոք լուծեն ու դրա համար այդ թեմայով հրապարակային հաղորդագրություն է գնում։ Այս ողբերգական հիշողություններով օրվա մեջ 3 մխիթարություն կար։ Վերջապես ամեն ապրիլի 24-ի այլևս երիցուկի թերթիկներ չենք փոքի կամ գուշակություններ չենք անի։ Հուսամ Թուրքիան խորում գիտակցում է, որ իր վզից կախել են հանցագործ սպիտակը, անգամ իր դաշնակիցների կողմից, ու դրանից ազատվել այլևս հնարավոր չէ։ Ու նրա վարքագծի վրա ազդելու գործիքակազմը մենք էլ պետք է մշակենք։ Այս պահին ինքս էլ անգամ պատկերացում չունեմ ու մտորում եմ։ Հուսամ մեր ռազմագերիները շուտով կվերադառնան իրենց ընտանիքներ, քանի որ Ռուսաստանը կարող է եւ ուզում է այս մրցակցության մեջ տանուլ չտալ, ու եթե դա չանի, Բայդենը դա կարող է այլ կերպ անել։ Կառավարության ու վարչապետի քայլերը լավն էին։ Բայդենի ճանաչումից բառացիորեն 2-3 րոպե անց պատրաստված պատասխան վարչապետի անունով եւ ՌԴ նախագահի հետ հեռախոսազրույց ռազմագերիների թեմաներով, որ անկապ օրակարգերի վրա էներգիա չվատնենք, արագ ոտքի կկանգնենք ու առաջ կգնանք։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի երկրներին հրավիրել է ուսումնասիրել Զանգեզուրի տրանսպորտային միջանցքի ստեղծման տարածաշրջանային ծրագրի ներուժը։ Ադրբեջանը ցանկանում է կայուն խաղաղություն եւ անվտանգություն ապահովել տարածաշրջանում։ Ադրբեջանը կարևոր ներդրում է ունեցել տարածաշրջանային նախագծերի իրականացման մեջ, ինչպիսիք են Արևելք Արևմուտք, Հյուսիս Հարավ, Հյուսիս Արևմուտք տրանսպորտային միջանցքները։ Մենք ներկայումս աշխատում ենք Զանգեզուրի տրանսպորտային միջանցքի վրա, որը Ադրբեջանի տարածքով միացնելու է Ասիան եւ Եվրոպան, ասել է Ալիևը 27-ի Ասիա եւ Խաղաղօվկիանոսի տնտեսական եւ սոցիալական հանձնաժողովի 77-րդ նստաշրջանի ժամանակ։ Երկրի ղեկավարը նշել է, որ այս միջանցքը թույլ կտա Ադրբեջանին ամրապնդել իր դիրքերը որպես Եվրասիայի տրանսպորտային եւ նյութատեխնիկական ապահովման կենտրոն։ Ես հրավիրում եմ Ասիական Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի գործընկեր երկրներին ուսումնասիրելու այս տարածաշրջանային նախագծի ներուժը, ասել է նա։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին ադրբեջանական կողմը մարտական գործողություններ է սկսել Լեռնային Ղարաբաղում եւ օկուպացրել է դրա մեծ մասը, այդ թվում Շուշի քաղաքը։ Նոյեմբերի 9-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը համատեղ հայտարարություն ընդունեցին սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ։ Երկկողմ հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ մինչև նոյեմբերի 15-ը Ադրբեջանին է վերադարձվում Քելբաջարը, մինչև նոյեմբերի 20-ը Աղդամի շրջանը, մինչև դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը, թողնելով միջանցք 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովելու է Հայաստանի կապը, սակայն չի շոշափելու Շուշին։ Բացի այդ, շփման գծի երկայնքով Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում հաստատվում են ռուսական խաղապահ ուժեր 1960 զինվորականի չափով, հրեզանային զենքով, 90 զրահ տրանսպորտային եւ 380 ավտոմեքենաներով եւ հատուկ տեխնիկայով։ Խաղապահները մնում են 5 տարի ժամանակով ավտոմատ երկարացման հնարավորությամբ, եթե հաջորդ 5 տարվա համար կողմերը ժամկետի լրանալուց 6 ամիս առաջ չեն հայտարարում այս դրույթի կիրառությունը դադարեցնելու մասին։ Նշվում է նաև, որ ներքին տեղահանմացները եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղ եւ հարակից շրջաններ։ Իրականացվում է ռազմագերիների փոխանակություն եւ մյուս պահվող անձանց փոխանակություն, ապա արգելափակվում են բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը տարածաշրջանում։ Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու առիթի համար եւ հնարավորության։ Ենթադրում եմ շատերի հետ առաջ անգամ հանդիպումը եւ այս հնարավորության համար շատ ուրախ եմ, որտեղ գիտեք, որ շատ բարդ ժամանակահատվածում ենք, որտեղ հասկանալիորեն շատ մեծ մտահոգություններ կան եւ շատ կարեւոր է, շատ մեծ հարցեր կան։ Եվ այսօրվա իմ հանդիպման ամենակարևոր ուղերձը այն է, որ ես շատ կարևոր եմ համարում, որ լինի հնարավորություն եւ ձեզ համար, նկատի ունեմ Մոսկվայի եւ ընդհանրապես Ռուսաստանի հայ համայնքի եւ ամբողջ աշխարհի հայ համայնքի համար, հայության համար հնարավորություն ուղիղ
աչքերի մեջ նայելով բարձրացնել հարցեր եւ հնարավորություն ինձ համար պատասխանել այդ հարցերին։ Մենք քիչ առաջ գործնականում ավարտեցինք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր հանդիպումը, բանակցությունները։ 3.5 ժամվա ընթացքում մենք գործնականում մեր օրակարգի բոլոր հարցերը եւ նրբությունները կարողացանք քննարկել եւ կարող եմ ասել, որ շատ գոհ եմ հանդիպման արդյունքներից։ Ընդհանուր առմամբ իհարկե կարող եմ ասել, որ Ռուսաստանի նախագահի հետ շատ բաց հարաբերություններ են հաստատված եւ մանավանդ վերջին ամիսներին այդ հարաբերությունները իրանց բնույթով ավելի անմիջական են դարձել եւ այսօր էլ քննարկեցինք բոլոր հարցերը մեր երկկողմ օրակարգի տարածաշրջանային նույնիսկ միջազգային հարաբերություններին հարցերը, որտեղ փոխադարձաբար առնչվում ենք։ Հանդիպումը շատ արդյունավետ է անցել։ Փաստաթուղթ չենք ստորագրել, բայց խոսեն ենք մի շարք փաստաթղթերի մասին, այդ թվում անվտանգային ոլորտի նախկինում ստորագրված փաստաթղթերի հետագա իրագործման մասին, չնայած այդ փաստաթղթերը կամ համաձայնությունները իրագործվում են նաև այսօր, դուք գիտեք, որ մենք ունենք համաձայնագիր հայ-ռուսական համատեղ զորախմբի մասին, եւ մենք ունենք համաձայնություն տարածաշրջանային հակաօդային պաշտպանության ընդհանուր համակարգի մասին, եւ այդ համաձայնագրերը գործում են, եւ մենք քննարկել ենք այս նոր իրավիճակում այդ համաձայնագրերի դրույթների իրագործման կոնկրետ պլանի եւ մեխանիզմների մասին։ Ինչպես նաեւ տեղեկ եք, որ մենք 44-օրյա պատերազմից հետո մեր ուրակարգի կարևորագույն հարցերից մեկը մեր բանակի զինված ուժերի բարեփոխումն է, եւ այդ բարեփոխումը մենք իրականացնում ենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների աջակցությամբ, եւ դա եղել է մեր քննարկման կարևորագույն հարցերից մեկը։ Իհարկե քննարկել ենք նաեւ գերիների վերադարձի հետ կապված իրավիճակը, կոմունիկացիաների, տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված քննարկումների օրակարգը, թե այս պայդրությամբ մենք ինչ արդյունքներ ունենք եւ ինչ ուղղությամբ պետք է շարժվենք, եւ որտեղ են, որ մենք ունենք լիարժեք համընկնող տեսակետներ, որտեղ են, որ մենք դեռ տեսակետներ նույնականացնելու ուղղությամբ պետք է աշխատենք, այնպես որ այսօրվա քննարկումը շատ արդյունավետ է համարում։ Մեր քննարկումների օրակարգը այնքան լայն էր, որ ես հիմա ուղղակի հնարավոր է, որ հիշողությամբ ինչ-որ բան մաստողեմ, բայց հետագա հարցերի համատեքստում անպայման կանդրադառնամ դրանց։ Մի բան ակնհայտ է, որ հայ-ռուսական հարաբերությունների բնույթը ռազմավարական է, եւ այդ ռազմավարական համագործակցությունը պետք է ավելի մեծ խորություն հաղորդել, նաեւ հաշվի առնելով արդի մարտահրավերները եւ այն իրավիճակները, որը մենք ունենք։